Ողջույն հարգելի հերոսադիտողներ։ Կենտրոն հերոսանկերության մարտական ակումբ հաղորդաշարն է եւ ես այս պահին իմ գործընկեր Վարդան Թադևոսյանի հետ մեկտեղ մենք երկուսով կներկայացնենք ինչ է կատարվել այս շաբաթվա ընթացքում եւ ինչ է լինելու հաջորդ շաբաթվա ընթացքում։ Եվ այդ ամենից մեկտեղ իմ գործընկեր Վարդան Թադևոսյանը կներկայացնի մեր այսօրվա հյուրին։ Մինչ հյուրին ծերել հերոսադիտողներ ներկայացնելը, մենք նշենք, որ եկող շաբաթվա գլխավոր մարզական իրադարձությունը մարտական ակումբի շրջանակներում լինելու է բռնցքամարտ մեր հայ մարզիկների մասնակցությամբ, մասնարարապես Վիկ Դարչինյանը մայիսի 31-ին Մակաոյում մենամարտելու է չեմպիոնական գոտու համար, նույն օրը նույն ռինգում նույն քաշային կարգում, թեթև քաշային կարգում եւս մեկ հայ Բելգիան ներկայացնող Ալեքս Միսկիրչյանը դուրս կգա ռինգ, այնպես որ մի երեքօրյա ընթացքում երկու հայ մասնակցությամբ կարծում եմ եւ ոչ միայն երկու հայ մարզիկների, նաեւ Գեղարդ Մովսիսյանը, Գեղարդ Մուսաշին Գերմանիայում կմասնակցի UFC առաջնության եզրափակիչ փուլին, գոտու առաջնությանը եւ նաեւ ինչպես դու նշեցիր, Սյուզի Կենտիկյանը։ Այո, Սյուզին նույնպես մայիսի 31-ին այդ օրը մենամարտելու, նույնպես որ հուսանք, որ 4 լավագույն քարյակը, ինչպես ասում են, մենամարտելու են, իսկ այն բրոնզկամարտիկները, ովքեր արդեն մենամարտել են եւ որոնց հաղթանակների մասին մենք արդեն խոսել ենք, հերոստատիտողներին կարծում եմ այս պահին ներկայացնելու պահը եկավ մեր այսօրվա հյուրին։ Եվ ուզում եմ նշել, Վարդան, որ մեր հերոսադիտողները այս պահին լինեն շատ ուշադիր, քանի որ այն հյուրին, որ պետք է ներկայացնենք, այն հյուրը առաջին անգամ է մեր տաղավարում եւ շատ պրոֆեսիոնալ մի անձնավորություն, այսպես թե այնպես, Վարդան, մեր հերոսադիտողները գիտեն, որ մեր հաղորդման հյուրերը հենց այնպիսի անձնավորություններ չեն։ Ես ու դու չներկայացնենք ով է մեր հյուրը, սովորաբար նրան ներկայացնում են ռինգի հաղորդավարը։ Այո, այս հատվածում Յուրովի երևի, Յուրովի ռինգի հաղորդավարը ներկայացնի ով է մեր հյուրը եւ մենք շարունակենք մեր զրույցը։ Ով է մեր հյուրը։ King Arthur Այո, բարեկամներ, հանրաճանաչ Մայքլ Բաֆունի այս ազդական, ինչպես ասում են, բեմ հրավիրելու նրա ձայնը այսօր յուրահատուկ է եւ պատական չէր, որ հենց այս տարբերակը մենք ընտրեցինք արքա Արթուր Աբրահամին, նա բեմ հրավիրեց, ռինգ հրավիրեց, իսկ մենք հիմա պարզապես պիտի ասենք, մարտական ակումբում այսօր հյուրընկալվում է Արթուր Աբրահամը։ Բարի երեկո, ողջույն։ Բարև Արթան ջան։ Բարև։ Ուրեմն Արթուր ջան, բազմաթիվ առիթներ մենք այս մի քանի տարիների ընթացքում, ինչ հերոստատիտողները Արթուր Աբրահամին գիտեն որպես պրոֆեսիոնալ բրոնզկամարտիկ, այդ օրվանից մենք համագործակցում ենք, մենք միասին աշխատել ենք, բազմաթիվ ֆիլմեր, բազմաթիվ հաղորդումներ, այս մեկը իր ֆորմատով, իր բնույթով տարբերվում է նախորդներից, որտեղ մարտական ակումբում սովորաբար ես ու Հայկը միասին հյուրընկալում ենք մեր անվանի մարդկանց, այն ինչ որ խոսում ենք, այն պարզ անկեղծ զրույցը ամենուր էլ այդպես է քո հետ միշտ լինում, բայց այստեղ մենք պիտի փորձենք նաև քո միջոցով հաղորդման վերջնամասում ներկայացնենք այն հարվածաշարի, այն լավագույն տարբերակները, որ ոչ թե մարզահագուստով, այլ այսպես դու պիտի Հայկին փորձես ցույց տալ։ Մեր հաղորդման հյուրերի շրջանակներում եղել է Արթուր Վանիսյանը, որը նույնպես ցույց է տվել, Վիկ Դարչինյանը, որը նույնպես ցույց է տվել, նաև Նոել Գևորգը Գերմանիայից, եւ նաեւ մեր համար շատ մեծ պատիվ է, որ մեր տաղավարում գտնվում է Արթուր Աբրահամ։ Լավ, հիմա Երևանում ես, բավականին երկար այս անգամ մնացիր, այն զարմացրեց, դու շատ քիչ ես գալիս, ես կարող է 2 օրով, 3 օրով, բայց այս անգամ երկար մնալ, ինչ որ առիթ պատճառ։ Ինչ խաբար է, հա։ Դե ինչ գալիս ես, եթե հնարավորություն է լինում, որ մի քիչ երկար մնալու, ես այնպես եմ անում, որ մի քիչ ավելի երկար լինեմ, որ կարոտս ավելի շատ առնեմ, հետո մի քանի հարցեր էլ կան Հայաստանում, որ այդ հարցերը պետք է լուծեն, դրանք շատ կարևոր հարցեր են ինձ համար, անձնական հարցեր, եւ դրա համար էլի գալիս եմ Հայաստան, այս անգամ ես հնարավորությունը երկար մնալու, երկար եմ մնում, միշտ անցած անգամները, որ երկար չեմ մնացել, միշտ հավաքների ենք լինում, միշտ ինչ որ մի հանդիպումներ, տերմիններ եւ այլն եւ այլն, դրա համար միշտ փորձում ենք երկար մնալ, բայց չի ստացվում, շուտ եմ վերադառնում Գերմանիա, բայց այս անգամ
ու ամբրանը շատ հաճելի է լինել հայերին։ Անձնական հարց էր, այսինքն անձնականը ո՞ն էր, սովորաբար մենք անձնական ասելով հիմա միայն մի բան ենք ասում։ Ես կարող եմ երևի թե Արթուր Աբրահամը ցանկանում է հարսանյաց օրը արդեն իսկ նշել, դա լիճի, այսինքն այսպես ասած, Հայկ ջան, արդեն 3 տարի հետ ենք մենք մտածում այդ տեղը, մեկ աթորի արժեքը ինչքան է, երաժիշտներով պետք է լինեն, իսկ իմ կարծիքով երևի թե չէ, չէ, դեռ այդ մասին չէ, ուրիշ անձնական հարցեր էլ ես ունեմ, դա իհարկե դա էլ է մտնում այդ հարցի մեջ, իհարկե, բայց ոչ այդքան շատ առաջ չենք, բայց իհարկե ունեմ ես իմ հարցերը սպորտից բացի ուրիշ հարցեր էլ ես ունեմ, որոնք պետք է ես որը կապված է Հայաստանի հետ։ Իհարկե, որը կապված է Հայաստանի եւ պետք է գամ ներկա լինեմ այդ հարցերը նույնպես լուծեմ եւ տեսնեմ ինչ վիճակի մեջ են, ինչ որ համ կարոտը, համ հարցեր լուծելը, համ մի քիչ անձնական, եւ բոլորը միասին։ Շատ ժամանակ ինձ նմանատիպ հարց են տալիս։ Մենք տեսել ենք մի հաղորդաշար, որտեղ Արթուր Աբրահամը ներկայացնում է իր հավաքներն ինչպես են անցկացում եւ ամեն անգամ հավաքներից հետո, որտեղ հերոստատեսյան միջոցով ներկայացվեց սառնարանը եւ ինձ հարց են տալի։ Ամեն պարապմունքից հետո Արթուր Աբրահամը մտնում է սառնարան թե ոչ։ Ամեն պարապմունքից հետո չի կարելի մտնել սառնարան, բայց շաբաթը 3 անգամ, 4 անգամ կարելի է մտնել, որովհետեւ պետք է մարդ իմանա ինչ պարապմունք ու սառնարան մտնելուց առաջ չպետք է դու ինչ լինես սաունայում կամ ինչ-որ մի տակտեղ, սառնարան մտնելուց պետք է լրիվ չոր լինես, լողանալուց հետո չորացրած, մի խոսքով դա շատ արագ վերականգնում է մարդու օրգանիզմը, որովհետև այնտեղ դու լինում ես մինչև -112-ից մինչև -117 աստիճան եւ միայն ձեռնոցներով եւ այսպիսի մասկայով պետք է այնտեղ մտնես, դա շատ արագ է վերականգնում մարդու օրգանիզմը։ Շատ ոչ թե միանգամից բուժում է, այլ բուժումը արագացնում է։ Ոչ մի բան չի կարող միանգամից բուժվել։ Ով ուզում ես ինչ բժիշկի մոտ ուզում ես գնալ, ոչ մեկ չի կարող միանգամից հիվանդին այսօր միանգամից բուժել։ Ժամանակը ամենից բուժում է, բայց մենք կարող ենք դա արագացնել։ Միշտ մարզումներից հետ չմնալ եւ նախապատրաստվել։ Վերջին փուլում շատ գեղեցիկ մենամարտ անցկացրեցիր, այսպես ասեմ, երկու հետաքրքիր մենամարտ, մաչ ռևանշ մենամարտը, ես նախապես իմ բոլոր ընկերներին ասացի, որ Արթուրը այս մենամարտում հաղթելու է։ Ես չգիտեմ, ես զգացի, դու Վարդան, այդ ընթացքում մենք նաև մեր հաղորդման հյուրը, ես չեմ կարող ասել ով էր, բայց մեր հաղորդման հյուրի հետ մեկտեղ, երբ որ մենք քննարկում էինք այդ մենամարտը, ես նշեցի, որ Վարդան հաղթելու է Արթուր Աբրահամը եւ Արթուր Աբրահամը հաղթեց։ Այսպիսի մի հարց, վերջին մենամարտը մի փոքր դժվարությամբ էր, դժվարությամբ տարար 12 ռաունդանոց մենամարտը։ Ես նաև հետևել եմ այդ մենամարտին, զգում էի, որ վերջի փուլերում, վերջին ռաունդերում ակտիվություն ցույց տվեցիր։ Դա երևի դա քո մարտավարությունն է, որ բոլոր մենամարտերում փորձում ես հոգնածնել եւ վերջում հաղթել։ Մի փոքր պատմի դա։ Բայց ընդհանրապես մենամարտն ու Շտիգլիցի ռևանշը բավականին տարբեր է։ Այո, այո, որ դա մեր տակտիկային դրանք սպասում են, որ ես սկզբից пассив կլինեի եւ նա միավորներ կհավաքի, բայց մենք հակառակարեցինք, բայց վերջում էլ արդեն ես որոշել էի առաջի ռաունդից մինչեւ վերջի ռաունդ տեմպով բոքս կպնել, որովհետև նա սպասում էր, որ ես կարողա пассив լինեի սկզբից, հետո արագացնեի իմ տեմպը, բայց ես մենք հակառակ արեցինք։ Բայց դե ինչ ասեմ, բոլոր մենամարտներն, ովքեր որ աշխարհի չեմպիոնատի ժամանակ լինում են, բոլորն էլ շատ դժվար են։ Հեշտ մենամարտ չկա ընդհանրապես, չի կարելի ինչ որ մի ես մի հակառակորդի չեմ թերագնահատում։ Ովքեր որ ռինգում են, գնում են աշխարհի չեմպիոնատի մասնակցելու, բոլորն էլ շատ ուժեղ են, բոլորն էլ ուզում են հաղթել, բոլորն էլ վտանգավոր են դառնալ աշխարհի չեմպիոն։ Իհարկե, բոլորն էլ կատաղած են մտնում ռինգ։ Դրա համար պետք է եւ ֆիզիկապես ուժեղ լինել, եւ տեխնիկապես, եւ խելքով, այնպես որ այդ բոլորը միասին պետք է հակառակորդիդ կարողանաս հաղթել։ Արթուր, 10 տարուց ավելի արդեն պրոֆեսիոնալ բռնցքամարտ ես։ 11 տարեկան եմ օգոստոսին։ Օգոստոսին 2003-ին ես հիշում եմ, պրոֆեսիոնալ բռնցքամարտում մեծ ճանապարհ, իսկ մեծ հաղթանակների հասնել համար մարզիկը բավականին շատ բաներից զրկվում է կյանքում։ Միջով ռեժիմ պիտի պահես, ես գիտեմ, ինչ սննդակարգ։ Սննդակարգը մարզումներ, օրակա օրը 2-3 մարզումներ, մի խոսքով։ Հիասթափության պահ եղել է, որ ասենք հոգնած զգաց, որ հոգնել ես։ Վերջ եմ դնում։ Երևի վերջն է գալիս, չգիտեմ, այդ նման բաներ ապրել ես։ Ոչ, դեռ ոչ, որովհետև ես հաճույքով եմ գործանում եւ երբ որ իմ գործը վերջացնում եմ, ես այնպես եմ անում, որ մի քիչ գնամ հանգստանալու, որպեսզի մարմինը վերականգնվի։ Ես այնպես չեմ անում, որ ես միայն պարապեմ, որ ես գերհոգնածություն զգամ։ Պարապունքների ժամանակ ճիշտ է, այդ 2 ամիս ու կեսը ես շատ գերհոգնած եմ լինում, շատ։ Օրական 2 անգամ պարապունք կամ 3։
ուրիշ բան ես չեմ կարողանում անել, որովհետև հոգնած եմ լինում։ Բայց երբ որ մրցումներից հետո ես փորձում եմ մի քիչ ինձ հանգստացնել, որպեսզի ընդհանրապես սպորտից մի քիչ դուրս մնա, որպեսզի հաճույքով հաջորդ անգամ գնամ պարապմունքների, որովհետև եթե ամբողջ տարին անընդհատ այն շատ-շատ լարված լինես, ինձ որ գալիս է ժամանակ, որ օրգանիզմից զգում ես շատ է հոգնել։ Դու կարող ես ցանկություն ունես, բայց օրգանիզմը չունի էլ։ Գիտեք, դա ոնց որ բժշկություն լինի, բժիշկը պետք է իմանա ինչքան դեղ տա հիվանդին։ Նույնն էլ ես իմ օրգանիզմը պետք է ճանաչեմ, ինչքան կարելի անել եւ երբ պետք է հանգստանալ։ Ով քեզ ասես, որ Արտուր, դու պիտի ոչ թե մենամարտել, դու պիտի մտնես պրոֆեսիոնալ, անկեղծ ասեմ, տես կնկահայր չեմ ունեցել, որ կարող եմ ասել նա եղել, բայց ես գնացել եմ Գերմանիա, որ եղբորս հետ միասին 2003 թվականին, որպեսզի լինեի պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ, եւ մենք գնացինք այդ կլուբը, որտեղ որ ես հիմա այսօր պարապում եմ, եւ այնտեղ մեզի ասացինք, որ ուզում ենք լինել ձեր կլուբի անդամ։ Ասացին շատ հեշտ չէ։ Ժամանակ ավելի հեշտ էր, հա՞։ Չէ, ընդհանրապես հեշտ չէ, որպես արտասահմանցի ընդհանրապես հեշտ չէ, որպես գերմանացի հեշտ կլինի։ Եվ ասացին, դու պետք է աշխարհի չեմպիոնների հետ մենամարտես, ես մենք նրանց միայն հերոստատեսությամբ ենք դիտում, եւ իմ սիրտը սկսեց արագ-արագ աշխատել։ Ասի իր հետ, հենց ամենաուժեղի հետ, ասաց, հա, եթե ուզում ես ստեղ գաս, պիտի ուժեղից լավը լինես, որ քեզ վերցնենք, թուլերին չենք վերցնում, ասաց։ Մի խոսքով, այտենց իրանը Սվեն Օտկեր, իսկ մյուսը Մարկոս Բայեր, երկուսն 70 այսօր իմ քաշային կարգի աշխարհի չեմպիոններն են, մեկը WBC էր, մյուսը IBF։ Ու ինքը ունի 22 մենամարտ պրոֆեսիոնալ ռինգում, մինչև այսօր էլ չի պարտվել ոչ մի անգամ։ Չէ, կներեք, 30 քանի մենամարտ, որից 22-ը միայն աշխարհի մենամարտեր են եղել, ու ոչ մի անգամ չի պարտվել։ Եվ ես երբ պիտի նրա այդ մենամարտին իմ սիրտը շատ արագ էր աշխատում, բայց կարողացա հայկական ձեռնոցներով, հայկական ձևով մի բան արեցինք, շատ լավ եղավ։ Մարդիչս ասեց, որ ինքը ասեց, շատ ուրախ եմ, դուք տաղանդավոր եք, եղբայրս էլ ուրիշի հետ։ Այդտենց մեզ 3 ամիս, բայց ստուգեցին, 3 ամիս մեզ պայմանագիր չտվեցին, 3 ամիս պետք է անընդհատ սպարինգներ անեինք, ու անընդհատ մեզ փորձում էր եւ վազացնում էր եւ ուրիշ հարցերով, շատ-շատ հարցերով փորձում էր ստուգել, բայց հետո տեսա, որ չէ, մենք իր ուզած մարդն ենք եւ իհարկե պետք է որպես մարդ էլ նրա դուրը գաս։ Միայն սպորտը քիչ է, արդեն։ Առաջին գումարը ինչքան ստացար պրոֆեսիոնալ բռնցքամարտից, որ հասկացար, սա քո քրտինքն է, քո աշխատանքը։ Առաջին գումարս եղել է, անկեղծ ասեմ, 2003 թվականին 4200 եվրո։ Եվ համարեցիր, որ այսինքն, երբ որ պրոֆեսիոնալ ռինգում գրվեց 1-0։ Այո, այսինքն մեկ հաղթանակ։ Այո, ստացա 6000 եվրո, դրանից 30%-ը գնում է պրոմոտերին, մնում է 4200 եվրո, դրանից էլ մի քիչ հարկ ես մուծում եւ մնում է երևի 3000 եվրո, բայց դա ինձ համար շատ մեծ գումար էր եւ ես ընդհանրապես դա ինձ համար խնդիր չի եղել։ Ես սկզբից ընդհանրապես չեմ վիճել գումարների համար, ես ասել եմ, սա ինձ համար չնչին գումարներ են։ Եվ ես կհասնեմ։ Ես իմ ուզածին կհասնեմ, այո, ես միշտ ուզեցել եմ ավելի մեծ։ Այդտեղ դու գտար Ուլի Վեգներին։ Դե այո, ես գնացի նրա մոտ, դա 2003 թվականն է։ Ես այդտեղ գտել, եթե ինքը ինձ չվերցներ, ես այստեղ այսօր այնտեղ չէի լինի, որտեղ հիմա գտնվում եմ։ Իսկ King անունը ով է կնքել այդ օրը։ Իրան լրիվ ամեն ինչը այդտեղ կա մենեջմենտ։ Գիտեմ, որ պետք է լինի թակավոր։ Այո, ամեն ինչը նրանք են արել եւ պրոմոտորական կազմակերպում։ Այո, իրենք որոշեցին այդպես անել եւ այնտեղ հատուկ բաժանմունք կա, որ աշխատում է պրոմոշնով։ Նրանք անում են միայն պրոմոշնը։ Մենք հետեւել ենք կոմենամարտերին, ես եւ Վարդանը, նաեւ մեր հանրությունը, մեր հերոսադիտողը նաեւ շատ լավ աշխատում է ձեր պրոմոտորական կազմակերպությունը մրցաշարերի ժամանակ, երբ ներկայացնում եք քո արտաքին դեմքը, քո մուտքը, քո երաշխիությունը, ամեն ինչ կարող եմ ասել գերազանց է։ Իրող աշխատանքը։ Կենթանի կատարումով ռինգ մտնելը դա քո ցանկությունն է եղել, որ ոչ, երբ որ ես ռինգ եմ դուրս գալիս, անկեղծ ասած, այդ ժամանակ շոու են սարքում։ Իրանք իհարկե շոու են սարքում, դե ժողովրդին հետաքրքիր է, ինչքան հաճելի է լավ խումբ է երգում եւ բոլորի տրամադրությունը բարձրանում է, դա նույնպես մտնում է շոուի մեջ, բայց ես անկեղծ եմ ասում, ռինգ դուրս գալուց առաջ ինձ ընդհանրապես ես չեմ էլ լսում, ես չեմ էլ լսում ինչ երգա, ով է երգում, ես արդեն լրիվ ուրիշ աշխարհ, ես թունելի մեջ եմ գտնվում, չես տեսնում։ Այդ ժամանակ մարդիկ չեն զգում դու ինչ ես տեսնում, բայց ես անկեղծ ոչ մի բան չես տեսնում, մարդկանց դեմով գնում ես, բայց մարդուն չես տեսնում։
Բայց հանգիստ ես Արտուր այդ պահին, թե՞։ Չէ, հանգիստ ոնց կարող ես լինել, անհնար է, եթե մի բռնցքամարտիկ, մի սպորտսմեն գնում է մրցումի, գնում է կռվի, պատերազմի ու կարող է հանգիստ լինել, դա անհնար է, միշտ վրդովածություն կա, եթե վրդովածություն չլինի, դա անհնար է։ Բայց ինձ առաջին հարվածը դիպչում է եւ տեսնում ես, որ արդեն հենց մտնես ռինգ, արդեն սկսում ես, անցնում է արդեն ամեն ինչ։ Վերջի մենամարտին Գարիկ Պապոյանը գոտին բերեց, ոնց եղա, որ դենց ստացվեց։ Ասեմ, Վարդան ջան, ես որ մենամարտում էին այդ ժամանակ Եվրատեսիլի ժամանակներ Դանիայում, դե Դանիան Գերմանիայից հեռու չի։ Հետո ինձ ասացին, որ նրանք ուզում են գան Գարիկը եւ իր ընկերների հետ, Վաչեն, այո, ուզում էին գան։ Ես ասացի, ընդհանրապես խնդիր չկա, թող բոլորն էլ գան։ Հետո որ իմացա արդեն, ես վերջում իմացա, ասացի, որ արդեն իրանք այնտեղ են, ես ասացի, դե որ դեն, թե միշտ իմ եղբ Մորքուրիս տղան է, չէ, գոտին վերցնում կամ ինչ որ մի լավ ընկեր, չէ, եղբայրը շատ չէ։ Ու ինձ ասացի, ավել լավ է, որ թող բոլորն էլ իմանան, որ հայերը միշտ իրար հետ են լինում, կապ չունի Գերմանիա, Դանիա, Հայաստան, թող գա Գարիկը բարձրացնի, որովհետև ինքն էլ ազգի տղա է, բոլորին ուրախացնում է եւ բոլորի տրամադրությունը միշտ բարձր է պահում, իմ տրամադրությունը նույնպես։ Եվ ինձ որոշեցինք, ասացինք, շատ արագ որոշեցինք, ասացին Գարիկ ջան, իրան բերեցին իմ այդ դահլիճը, որտեղ որ ես տականում էի, ու ինձ Գարիկին Երևի կյանքում ամեն ինչի կսպասեր, բայց որ Արտուր Աբրամի գոտին բռնած, պիտի ինքը գնա ռինգ, դա երևի կյանքում երբևիցե չէր պատկերացնում։ Միչեվ երբ պետք է մենամարտի Արտուր Աբրամը։ Ես այս հարցը տվել եմ Վիգդար Չինյանին եւ ստացել եմ այսպիսի մի պատասխան՝ միչեվ 50 տարեկան։ Իսկ հիմա միչեվ երբ պետք է մենամարտի։ Չէ, ես այդքան երկ, ես ուզում եմ մի քիչ կյանքից ինչ-որ մի բան հասկանալ։ Ես չեմ ուզում այն ընդհանրապես։ Ես ամբողջ կյանքս նվիրել եմ սպորտին։ Փոքր ժամանակվանից մինչև այսօր միայն սպորտ։ Ես ընդհանրապես ոչ մի կյանքի շատ հաճույքներ չեմ վայրել։ Ճիշտ է, ինչ-որ հետաքրքիր արել եմ, բայց այտենց ազատ կյանք շատ չես ունեցել, ինչպես բոլորը, եւ դա շատ ավելի լավ է։ Բայց երկար ես չեմ մենամարտի, երևի 2 տարի մաքսիմում։ 2 տարի։ Երևի, ես չեմ կարող կոնկրետ ժամ ասել, բայց երևի մաքսիմում, որովհետեւ արդ մի քիչ էլ կյանքից ինչ-որ մի քիչ բան հասկանանք։ Այո, գոտու պաշտպանությունը հաջորդը։ Ո՞վ է լինելու, դու արդեն գիտես ո՞վ է լինելու։ Ինձ ասացին, ինչ որ Սմիթ Աունով տղա, Փաուլ Սմիթ Անգլիայից, բայց օգոստոսին է լինելու։ Երևանում շատ ես հոգնում։ Չէ, ես չեմ ասի, որ ես հոգնում եմ Երևանում։ Ես ընդհանրապես կյանքում չեմ հոգնում, ոչ Երևանում, ոչ Գերմանիայում։ Ես Երևանում ընդհանրապես չեմ հոգնում, որովհետև ես չեմ մարզվում։ Երբ որ ես չեմ մարզվում, շրջապատված մարտի, ինձ համար նորմալ բան է դառել։ Ես դու նորմալ բան եմ, որ նստես, հաց ուտես, բնականաբար երևի կողքից կգան անպայման լուսանկարվել ժամերով, դու էլ համբերատար բոլորի նկատմամբ։ Բոլոր, եթե մարտ ինչ որ մարտու չհարգի, ապա չի հարգվի։ Բոլորին էլ մարտը քեզանից վատ բան չի ուզում, ուզում է այդ նկարվի, նկարվի։ Ճիշտ է, կարող է պարել լինում, երբ որ շատ են լինում կամ ինչ որ մի հանդիպում ունես, բան արագացնում ես, բայց մարտի քեզի հարգանքով են վերաբերվում, դու պարտավոր ես կրկնակի հարգանքով իրանց։ Արտուր, հիմա նայ, մենք մի տեսաֆիլմ, տեսանյութ պիտի ներկայացնենք, որ Էջմիածնում նկարահանեցինք, անկեղծ ասած միասին, որ վաղարշապատ մարզակում մտանք մեքենայով, հենց առաջին տպավորությունը դու զարմանք քո մոտ, երեխաները շարված այդպես, այ նման հանդիպումները ինչ են տալիս քեզ։ Գուցե մի քիչ խոսես այդ օրվա մասին։ Շատ շատ հետաքրքիր էր այդ ակումբը Էջմիածնում, եւ ես ուրախ եի, որ Էջմիածնում այդպիսի հաճելի ակումբ կա, շատ ուժեղ պատրաստված, անկեղծ ասած շատ ուժեղ, տարբեր խմբակներով, եւ ջյուդո, եւ կարատե, եւ բռնցքամարտ, եւ տրինաժոր, եւ ձեռքի ուժ, մի խոսքով լող, պար, ճիշտ է, այնքան շատ բան կա, եւ ես իսկականից զարմացած էի։ Եվ ուրախ եմ, որ երեխաներին փողոցից կտրում են եւ բերում են տալիս են սպորտի։ Ոչ մեկս աշխարհի չեմպիոնը չի ծնվել։ Բոլորն էլ դարել են, բոլորս էլ եղել ենք հասարակ մարդիկ, բոլորս էլ գնացել ենք դպրոց։ Ես իմ ինչ որ մեծահարուստներ չենք եղել, սովորական կյանքով ապրել ենք, ու այդ սպորտի օգնությամբ դարել ենք շատ ավելի արդյունքների ենք հասել։ Դրա համար ես ուրախանում եմ այդպիսի բաներից, որ կարողանում են հնարավորություն են տալիս երեխաներին, դա մեծ հնարավորություն է երեխաներին։ Այո, ինչ վերաբերում է Էջմիածին քաղաքին, քաղաքապետի անմիջական հսկողության տակ է գտնում սպորտը, եւ այսօր նույնիսկ մենք 4 մարզական ակումբ ունենք Էջմիածին քաղաքում, եւ Էջմիածին քաղաքի երեխաները բնակչությունը սիրում են սպորտը։ Շատ են սիրում։ Միշտ լավ, միշտ լավ բռնցքամարտիկներին եղել Էջմիածնից, միշտ։ Այ բռնցքամարտից մենք խոսեցինք, որտեղ այդ օրվա երևի կուլմինացիան եղավ այն, երբ
բոլոր դալիշները մենք մտնում ենք, ծանոթանում ենք, հետո լուսանկարվում են Արթուր Աբրահամի այդ երեխաները, բնականաբար դա այդպես էլ պետք է լիներ, բայց ամենահոգեհարազատը եւ ամենասպասվածը Բրոնզկամարտի մարզադալիշն է, որտեղ բոլոր դե Բրոնզկամարտիկներն, իսկ Արթուրը նրանց համար կուրք է, չէ՞, սպարինգ մենամարտեր եղան, երեխաները իրար հետ մենամարտում են, վերջում հարցու պատասխաններ գնաց, ամենատպավորիչ մի փոքրիկի հարցեր անսպասելի երևի շատերի համար, որտեղ մեկ արծմեր ինչքան գումար ես վաստակում, եթե ես սկսել մարզվել, ով եղել քո մարզիչ, ինչ է պետ, որ լավ մարզիկ դառնաս, ու հանկարծ մի փոքրիկ մոտենում է եւ հարցնում Արթուր Աբրահամ, կարո՞ղ ենք իրար հետ մենամարտել։ Այ ես կուզենամ այդ պահը, երբ որ երեխան հարց տվեց, անսպասելի հարցեր երևի քեզ համար։ Ես էլ նրան չմերժեցի, Վարդան ջան, ես նրան չմերժեցի եւ ասեցի, իհարկե կարող ենք մենամարտել։ Եվ այդ մենամարտը ես գցել եմ իմ Facebook-ի սայթը, եւ ավելի քան իմ Facebook-ով ես այնտեղ տեսնում եմ, որպես ադմինիստրատոր ես տեսնում եմ, ավելի քան 800,000 մարդու այդ վիդեոն հասել էր, ավելի քան 800,000 մարդիկ դիտել էին այդ վիդեոն։ Ես նույնպես հետևել եմ այդ մենամարտին հեռախոսով։ Ու ես այդ համա շատ հաճելի որ երեխանին կարողացանք ոգևորել։ Արի, իստեղ կտնենք։ Հա, ռիգի վեր։ Այո, ապես է, այո։ Ձերոս դետ։ Բայց ուժեր չտպես, հա։ Ես լավն եմ։ Այդ ես դուխով տղայա։ Գոգը խմեք, 30 վայրկյան։ Չէ, չէ, 30 վայրկյանը քիչ է։ Մի ռոպե։ Да, зеро тут я был, говорю, барыши. А, сса. Ой. Давай. Ой. Молодец. Оп, ля, уходи, ля. Оп, ля. Ой. Я Ավարտելով այս Էջմիածնի թեման, ես ուզում եմ նաև իմ շնորհակալություն հայտնել Հրաչ Աբգարյանին, որովհետև նախկին ազատամարտիկ, նախկին քաղաքապետը, Էջմիածնի մարզադպրոցի հիմնադիրը եւ այսօր ամեն ինչ անում է, որպեսզի Արթուրը ճիշտ նկատեց, երեխաները փողոցից կտրվեն ու գան մարզադալիչ, քրտնեն, մարզվեն, պարտադիր չի բոլորը դառնան պրոֆեսիոնալ բրոնզկամարտիկներ կամ այլ, բայց գոնե ճիշտ արդեն իսկ հագեցված է, առողջ ծերունդ է մեծանում ես համար դա։ King Arthur Abraham King Airlines, չէ՞, այդպես։ King Airline. Airline։ Գործում է այդ կազմակերպությունը հիմա։ Իհարկե։ Այսինքն դա Արթուր Աբրահամի բիզնեսն է արդեն։ Մտնում է բիզնեսների մեջ, այո։ Իրանք ունի Արթուր Աբրահամը բիզնես ունենալու։ Քանի որ կառավարության ներկայացուցիչի Վարդան ջան, այսինքն պատգամավոր չի իրավունք ունի։ Գերմանիայում շատ հստակ է դրված, տես ինքը առաջին մենամարտը հաղթել է 6000 եվրո, ինքը հարկը վճարել է արդեն։ Բոլորն են վճարում։ Պետության հարկը վճարել է, հարկից փախնել։ Բոլորն են վճարում։ Այնտեղ ինչ որ եթե դու ստանում ես 6000 եվրո, պետք է հաշվես, որ կեսը դուրս է գնում։ Այսինքն 50%-ը գնում է դուրս։ Եվ պրոմոտեր, եւ ես մտցում եմ, ես ինչ գումար ստանում եմ, իմ ստացած գումարի 42%-ը մտցվում է հարկ։ Այդտեղ այդպես է։ Իհարկե ծախսերը հանած նոր ինչ տակը մնում է 42%։ Եվ դրա համար այդ պետությունը այսօր գտնում է ամեն ինչը։ Ահա որ ուժեղ պետություն է, այո, ահա որ ուժեղը։ Խոսք չկա դրա մասին։ Արթուր, ես մի անգամ YouTube-ում մի կադր նկատեցի, որ Արթուր Աբրահամը Փարի դասընթացներ էր անցնում։
Դա որպես շոու, Վարդան ջան, մի քանի անգամ էլ ուզում եմ ասել, պրոմոտորական կազմակերպության մեջ մտնում են PR-ի ձև, որ իրանք որպես PR, այո, որպես PR, որպես PR, այո, բայց ես այդպես բարելու հետ, որ անկեղծ ասեմ, այդքան սեր չունեմ։ Ես չեմ կարող, ես չեմ ուզում գլուխ կովալ, ես լավ չեմ կարողանում բարել եւ նորմալ շատ, ինքով շատ քիչ, այդպես որ անկեղծ ասեմ, բարելու հետ այդքան սեր չունեմ, բայց շատ եմ սիրում բարեր դիտել։ Մի անգամ Երևանից, երբ որ Բերլին գնացիր, ընտանիքով եկ այստեղ, գնացիք Բերլին ու այդ օրը նկատեցիք, որ քո մեքենաները գողացվել էր։ Գողացել։ Այն ժամանակ, այո, մեկը, մեկը եղել է դեպ X6-ը։ Ինչ եղավ այդ պատմությունը։ Չգտնվեց։ Չէ, նույնց հիմա նեղ ընդհանրապես խնդրի չկա, երբ որ մասնագետներ կան հատուկ, հիմա էլ չէ, դի առաջ առանց GPRS-ը։ Հիմա ես մեջ հատուկ այնտեղ բաներ կա դնում ես, որ բոլորը լսեն ու շարին, որ հանկարծ դնում են եւ արդեն կարող ես ամեն վարկյանում տեսնել որտեղ է քո մեքենան։ Ինչ մեքենա ես վարում հիմա։ Հիմա ես ունեմ տարբեր մեքենաներ։ Այսինքն կարող ենք համարել, որ հոբ նաեւ մեքենայի հավաքածուն նաեւ հոբի է քեզ համար։ Այո, ես սիրում եմ արագ ընթացող մեքենաներ, այո։ Երևանում, եթե խախտում անես, ես համոզված եմ, մեր պետավտոտեսուշները շատ ավելի հանգիստ, շատ ավելի բարյասկամ, գուցե նաև ասեմ, մի հատ էլ մենք նկարվենք։ Գերմանիայում Արտուր Աբրամը խախտում կատարելու ժամանակ, նույն քինգ Արտուր Աբրամը, թե սովորական օրինախախտ վարորդ է։ Ես ընդհանրապես աշխատում եմ Հայաստանում ընդհանրապես խախտում չանել, ես Հայաստանում շատ ավելի լավ եմ քշում, քան Գերմանիայում, որովհետև ես չեմ ուզում, որ ինձ կանգնացնեն։ Երկրորդը Գերմանիայում եղել են դեպքեր, երբ որ ճանաչել են, բայց եղել են դեպքեր, երբ որ նույնպես ճանաչել են, բայց մի քանի հոգի են եղել եւ այդ ժամանակ, երբ որ նրանք ինչ որ խախտում անեն ու քեզ ոնց չտուգանեն, այդ ժամանակ արդեն նրանցից մեկը, որ մի շատ մարդկանցով են, արդեն գործը կարող է կորցնել, որովհետեւ կգնան մյուսները խաբար կտան, կասեն, տեսեք, նա աշխարհի չեմպիոն է։ Չէ, որովհետեւ կասեն, նա օրենքով չշարժվեց։ Դրա համար վախենալով եղել են դեպքեր, երբ որ եղել են դեպքեր, երբ որ ասել են քեզ բարի ճանապարհ։ Այս ընթացքում, այս տարիների ընթացքում Արտուր, Հայաստանից դիմել են բռնցքամարտիկներ, որ ձեր ակումբում գան, մարզվեն, ցանկանան չեմպիոն մարզվեն։ Մեր դպրոցը բնականաբար հայկական բռնցքամարտի դպրոցը այսօր լավագույններից է համարվում, չգիտեմ այդ սոտականությունից մնացած տարիների այդ կաշվե ձեռնոցի հայվարպետների անունը մնացել է, բայց այսօր մենք ունենք այն երիտասարդները, որոնք ցանկություն են հայտնել գան Գերմանիա, հանդիպել Արտուր Աբրամի հետ, Զարուլանդ ակումբում մարզվեն, նման ցանկություններ, այո, միշտ լինում են, իհարկե, Վարդան ջան, ես միշտ կապերի մեջ լինում ենք երիտասարդների հետ, միշտ առաջարկներ լինում են, ուղղակի հիմա շատ դժվար է դառել, որովհետև մի քիչ ընդեղել արդեն այդ հարցը հեշտ չի, որովհետև նրանք ուզում են ոչ թե սովորական բռնցքամարտիկներ, արդեն աշխարհում գոյություն ունեն լիքը օլիմպիական չեմպիոններ, առաջին տեղ, երկրորդ տեղ, երրորդ տեղ, չորրորդ տեղ, նրանց թողեն, կան աշխարհի չեմպիոններ, նրանց թողեն ու անցնեն այդ եւ մեծ հեղինակություն, այո, սիրողականում պետք է անպայման հաջողություն ունեցած։ Ես չեմ ունեցել մեծ հաջողություն, ես չեմ եղել օլիմպիական չեմպիոն, բայց իմ ոնց ասած իմ բախտը բերել է, որ ես եղել եմ Գերմանիայի չեմպիոն, Հայաստան չեմպիոն, ես բայց չեմ եղել, բախտս չի, բայց տեսել եմ արդյոք, որ ես տաղանդ ունեմ եւ վերցրել է ինձ։ Բայց հիմա շատ դժվար է դառնում։ Հետո դա Վարդան 2003 թվականին էր, այսօր արդեն մի քիչ դժվար է դառել, անկեղծ ասած։ Զարգանում է ամեն տարի, տարին տարվա վրա ավելի զարգանում է եւ պրոֆեսիոնալ է դառնում ամեն ինչ եւ շատ դժվարանում է։ Թե պրոմոտորական աշխատանքը մարզիկի հետ ավելի է զարգանում, որովհետեւ շատ դժվարություններ են հաղթահարում միասին, նոր փուլեր են անցնում, արդեն իսկ դժվար, եւ ես համոզված եմ, որ մի 5-6 տարի հետո էլ ավելի է դժվարանալու։ Ես այ ճիշտ եք ասում, որովհետեւ ավելի կդժվարանա, որովհետեւ արդեն գնալով քչանում են։ Այո, հնարավոր է, ասենք, վերցնել ինչ որ, այսպես ասած, Արտուր ինչպես նշեց, Հայաստանի չեմպիոնի, որ կարող էր դառնալ պրոֆեսիոնալ ռինգում աշխարհի չեմպիոն, բայց չենք վերցնում, վերցնում ենք օլիմպիական խաղերի չեմպիոն։ Այո, այո, մեր օրենքը սա է։ Արտուր Աբրահամի մարզադպրոցը Երևանում ներքին Չարբախում տարածք հատկացվեց, որ պիտի անպայման կառուցվի։ Ինչ փուլում է գտնվում դա։ Չի բան արվում այդ ուղղությամբ։ Այո, դա լինելու է, ես արդեն ունեմ այդ տարածքը, վերցրել եմ, արդեն որոշ աշխատանքներ կատարել ենք, այնտեղ ամեն ինչ, այնտեղ կային շենքեր, ամեն ինչը քանդել ենք, հավասարացրել ենք։ Հիմա այգին պատրաստենք,
Բայց այդ շենքը ես հիմա չեմ ուզում հենց հիմա պատրաստել, որովհետև ես հիմա ժամանակ չունեմ։ Ես իմ սպորտի վրա պետք է ուշադրություն դարձնեմ։ Ես չեմ սիրում մի գործ անել 50%-ով անել։ Ես դες բաներ չունեմ։ Ես շատ այդ հարցի շատ խիստ եմ վերաբերվում ինքս ինձ։ Եվ ես պիտի գործի գլխին կանգնացնեմ, բայց ես հիմա իմ բոքսի գործին եմ գլխին կանգնակ, բոքսի գործի գլխին եմ կանգնած եւ չեմ ուզում ուղղս ուրիշ բաներով զբաղացնել, որովհետև դա կազդի իմ սպորտի վրա։ Որ միջև հիմա չի եղել, չի խանգարել ոչ մի բան, բայց կլինի։ Իսկ մտածում ես հետագայում, ասենք Գերմանիայում ունենալ պրոմոտերական կազմակերպություն։ Այո, իհարկե, ամեն ինչը լինելու է։ Քանի որ այսօր մեծ համբավ ունես, մեծ պատիվ եւ հարգանք բրոնզկամարտի աշխարհում, պրոֆեսիոնալ ռինգերում եւ պետք է այդ օգտագործել, այդ առիթը օգտագործել հետագայում պրոմոտերական աշխատանքների համար։ Այո, ամեն ինչը լինելու է, բայց ամեն ինչը կլինի բրոնզկամարտից հետո, այո, որովհետեւ հիմա ինձ համար իմ բոքսից կարևոր ոչ մի բան չկա, որովհետև եթե ես ամեն ինչով զբաղվեմ, չի լինի։ Մարդ մի բանով պիտի զբաղվի, որ լավ անի եւ լավ զբաղվի։ Իհարկե, ես չեմ կարող հիմա զբաղվել պրոմոշնով, զբաղվում բոքսի դպրոց պատրաստելով, զբաղվում բոքսի դպրոցը լավ վերանորոգելով, բոքսով, մի խոսքով, մյուս գործ չի լինի։ Ամեն մի մարդ իր մասնագիտությունով գնա, երբ որ արդեն պարապ լինես, կզբաղվես հիմա ով անգլիի հետևից։ Հա, բան։ Մի ակցիա արեցիր Հայաստանում բրոնզկամարտի մարզադպրոցի մոտարապես 100 000 եվրոյի մարզահագուստ, մարզագույք նվիրեցիր։ Նման բան նախատեսվում է ուրիշ դպրոցի, ասենք Հայաստանի որևէ այլ, որտեղ այսօր ես գիտեմ ֆեդերացիայի նախագահի դուք լավ ընկերներ եք նաև Արթուր Գևորգյանի հետ, որտեղ ամեն մի աջակցություն, ամեն մի նման ֆինանսական օգնությունը ֆեդերացիային բավականին մեծ հոգուտ կլինի։ Ես արել եմ մեր Ենգիբարյան դպրոցին, որտեղ որ ես սովորել եմ բոքսը, որպես դա իմ հոգու հանգստությունն է, վիրել եմ այդ գույքերը, որտեղ ես դա ուզեցել եմ անեմ։ Հայաստանի հավաքականի համար ենք անելու, Արթուր Գևորգյանի հետ մենք զրուցել ենք, արդեն այդ ապրանքները կան, սպասում ենք, երբ որ կգա, երբ որ հնարավորություն կլինի Գերմանիայից որպեսզի տեղափոխենք Հայաստան, այնտեղ դրած է արդեն։ Ուլիվեգները դեռ չի զանգարել, Արթուր վերադարձեր ժամանակն է հերիք ազատ։ Ուլիվեգները ինձ ամեն օր է զանգում, ամեն օր, ինչ ես անում, որտեղ ես գնում, մարզվում ես, ասում մարզիչ չան, գոնե մի քանի օր հանգստանանք էլի, վազի, վազի, անպայման վազի, ասում, որ հետո քո համար դժվար չէ, ինքը շատ է մտածում, բայց որպես հայր, իմ մարզիչը, ես իրանից շատ շնորհակալ եմ, որովհետև իմ հանդեպ, ոչ մեկի հանդեպ այդպես խիստ չի, ոնց որ իմ հանդեպ։ Իմ հանդեպ ամենախիստն է։ Երևի ամենաշատն էլ քեզ ասելում արդեն։ Դե իր հետ մենք ուրիշ ենք, որովհետև ես իր հանդեպ անկեղծ եմ, միշտ բոլորը խափել են, եւ փողի հարցում, եւ ուրիշ հարցերում նրա հետ անկեղծ չեն եղել։ Բայց ինձ շատ եմ փորձել, բայց ինքս տեսել եմ, որ ես անկեղծ եմ։ Ի՞նչ տարիքի վեգները։ 72 տարեկան։ Բայց շատ իրան շատ երիտասարդ ես գում, ոնց որ 60 տարեկան։ Մեկ-մեկ մեր հետ ֆուտբոլ է խաղում։ Սաունա, ես ինքիշքան որ սաունայում լինում եմ, այդ ջերմաստիճանը ես չեմ կարողանում, ես 10 րոպե հետո էլ շունչս չի երիկում, բայց ինքը մնում է սաունա։ Մի խոսքով, իրեն լավ է նայում, բայց դե տարիքը միշտ էլ իրեն ասում է։ Ոնց զգացիր քեզ մեր տաղավարում։ Շատ հետաքրքիր, առաջին անգամ գտնվում են այսպիսի տաղավարում, որ ցենց UFC-ի դեպքում Las Vegas-ի փառում են ամարտերին։ Այո, շատ հաճելի է, ու լրիվ եմ նշեմ, որ այսօր մենք պատրաստում ենք նոր տաղավար, նոր եթերաշրջանի համար, այնպես որ հաջորդ անգամ Արթուր, երբ որ կգաս, արդեն կլինես մեր նոր տաղավարում։ Հաճույքով։ Եվ հայ, երևի եկավ ժամանակը, որ Արթուրին հիմա խնդրենք մեր։ Ես մինչ այդ ես ցանկանամ, այո, ես մեր մարտական ակումբի կողմից Արթուր ջան, մենք քեզ նվիրում ենք։ Ինքը միշտ մենամարտից հետո գլխարկա դնում, այսօր հետո կդնի։ Ես գլխարկում եմ մեր լավագույն մարզիկները, պրոֆեսիոնալ ընդհանուր մենամարտերի մարզիկները։ Հարգելի հեռուստադիտողներ, եկավ այն ժամանակը, որտեղ մեր հյուրը Արթուր Աբրահամը պետք է ցույց տա մի քանի հարվածներ, այն հարվածները, այն մոտեցումները, որը նա օգտագործում է բրոնզական վտանգավորի մրցակցի համար։ Այո, պրոֆեսիոնալ ռինգում։ Հիշում եմ, երբ Վիկ Դարչյանը իմ տեղում նստած էր, երբ որ Վարդան դու նշեցի, որ պետք է 1-2 հարված ցույց տա իմ վրա, եւ այսպես մտածեց, որ հարվածով խփեմ եւ նոկաուտի ենթարկեմ։ Հիշում ես ինձ։ Բայց չարեց։ Բայց չարեց, այո։ Արտուրն անել է։ Արտուրն անել է։ Ես այդպես բան չեմ կարողանալ։
հերոսադիտողներ, այս պահին Արթուր Աբրամը ցույց կտա մի քանի հարվածներ, որը օգտագործում է պրոֆեսիոնալ ռինգում մրցաշարերի ժամանակ, նաև գոտու պաշտպանության ժամանակ։ Արթուր ջան, ես կցանկանամ, որպեսզի դու ցույցաս այն արխայական հարվածները, որ հարվածներով նոկաուտ ես ենթարկել քո բոլոր մրցակիցներին, բայց այս անգամ խնդրում եմ, որ նոկաուտ դա չի, ինչն է չեմ ախեն։ Դու միշտ ընդունում ես ձախակողմը։ Իմ ամենաուժը ձեռքը աչն է, բայց ես ձախովել եմ շատ ուժեղ նակաուտներ անում, որտեղ իմ ձախները շատ ուժեղ։ Ես երկու ձեռքից էլ կարողանում եմ գտնել։ Այսինքն հակառակորդը գիտի, որ քո աջ ձեռքը վտանգավոր է, բայց այդ ձախները վտանգավոր։ Ձախները վտանգավոր։ Այո, երկուսն էլ։ Ինչ կարողացք եմ օգտագործել ես։ Այսինքն այսպես կարելի լավ։ Շատ։ Օրինակ իմ ես շատ միշտ ձախ հարվածներ երևի թե։ Դե ձախը դա ընդհանրապես ոնց որ բրոնզկամարտի մեջ դա ամենակարևոր հարվածն է, որովհետև ձախը եթե այստեղ է, այստեղից այստեղ ավելի շուտ է հասնում, քան թե այստեղից այստեղ։ Եվ նկատել եմ մենամարտի ժամանակ դու անընդհատ ձախ, իհարկե ձախ։ Ձախով անում ես հակառակորդին այնքան ես խփում նրա ծնոտին, որ նա արդեն միշտ խնդրումների մեջ է, ուղղությ աչքերը լինում են ձախ ձեռքին։ Ու այնքան դե իհարկե անում ես այնքան ժամանակ, մինչև որ նրա ուշադրությունը լրիվ վերանում է, եւ հետո անցում ես մյուս հարվածների, բայց ձախը դա բրոնզկամարտիկի կամ ամեն մի սպորտաձևի մեջ ամենակարևոր ձևն է, ինչի համար նա ասում ամենակարևոր, որովհետեւ ձախը շատ ավելի մոտիկ է, իսկ երբ որ դու հարվածը տենում ես, կարող ես ջմել ձգել կցավը, բայց քեզ այդքան ցավ չի պատճառի, բայց երբ որ հարվածը չես տեսնում, այդ ժամանակ անցնում է արդեն ուղղին կամ ողնաշան եւ թուլացնում է։ Եվ ամենակարևորը, որ հարվածը պետք է լինի շատ արագ, որպեսզի նա չկարողանա պաշտպանության հասնել։ Այն ամեն ինչը պետք է լինի արագ, երբ որ կարող ենք համեմատել BMW եւ տրակտոր։ Տրակտորը շատ ուժեղ է, չէ՞, շատ ուժեղ է, կարող է 10 հատ BMW ճախճախի, բայց BMW-ն շատ արագ սլանում է, իսկ մեզ բրոնզկամարտիկին պետք է BMW լինել։ Իմ մարդը չի ասում, բառեր եմ ես գրում, լինել արագ, բայց վտանգավոր։ Դրա համար ես հիմա կարող ճիշտ երկու հարվածներ, որը որ ակնհայտորեն շեղվում է, այո, այս շատ։ Ես պետք է կատարեմ երևի թե ձախը։ Դա հենա որ չէ, ես մյուսը կանեմ ձախը։ Այո, ես միշտ ինձ ձախով այսպես ձախը կանեմ։ Ձախը հետո ձախը հողային հարված եւ աջ ուղի այդ դեպի ծնոտին։ Որովհետեւ հակառակորդը արդեն ձախին է նայում եւ ավտոմատային շատ եմ սիրում, երբ որ ձախով հարվածում ես։ Այ այս շատ եմ սիրում այդ հարվածում ընդես։ Եվ այնուհետև երևի թե կրկին ձախ ձեռքով արդեն իսկ եթե դա երբ որ ձախով հարվածում ես, փորի, այո, փորի եւ ձախային կողային հարված։ Նորից արա, աչքը փորի, ձախը կողը, դա շատ նույնպես։ Մենամարտի ժամանակ ես ինքս մեկնաբանել եմ քո մենամարտը եւ ինչ էր սպասում Արթուր Աբրամը, երբ հակառակորդը անընդհատ հարված եւ Արթուր Աբրամը անընդհատ պաշտպանություն։ Ես պաշտպանում եմ, ասում թող հարվածի հոգնի։ Մեկ այն ընդհանրապես ես բոլոր հարվածները տեսնում եմ դրա։ Ես դա պլանավորած եմ անում, ասում թող հարվածի։ Ես երբ որ ինքը հարվածում է, դա ընդհանրապես այս ես բլոկ եմ անում այստեղ։ Այն հարցին, որին որ ես երկար սպասել եմ, այս պահին ես ուզում եմ այդ հարցը տալ քեզ։ Պատահական ստացվեց այն հարվածը, երբ որ հակառակորդին կիսացնկած վիճակում Անդրեյ Դուրելի մասն է խոսքը։ Հա։ Դա անկեղծ ասեմ, նա շատ դերասանություն արեց։ Այո, պատահական ստացվեց, երբ որ դու մեկի նոկդաուն ես ենթարկում, երբ որ արդեն նա ծունկը գտնվում է գետնին, դու իրավունք ունես հարվածես։ Բայց դե գիտեք ինչ, երբ որ դու ունենաս 5 վայրկյան ժամանակ, 10 վայրկյան ժամանակ մտածելու հարվածեմ թե չհարվածեմ, չես հարվածի, բայց դրանք 100-երորդական վայրկյաններ են, որ դու չես հասցնում մտածել, դա արդեն ավտոմատ է, դու չես դնում նրա ծունկը արդեն ցինին է։ Օրինակ այդ ժամանակ, երբ որ ինձ դիսկվալիֆիկացիա անեցին, նրա ծունկը գետնին էր, բայց ես չէի տեսել, երբ որ նա ցինց իջավ ներքև, ես նրան ավտոմատ նույնիսկ միատել հարվածեցի, ճիշտ էլ անեցի։ Դե նա կարող էր կանգնել, բայց դերասանություն արել, բայց դրա համար ես ինձ դիսկվալիֆիկացիա անեցի։ Արտուր ջան, երբեմն հարվածները նկատում եմ, որ շատ ծանր հարվածներով փորձում ես հակառակորդի ձեռքերը իջացնել դեպի ներքև, քանի որ քո հարվածներն ուղղված են որոնմայի։ Խնդրում եմ ցույց տուր այդ հարվածներից։ Օրինակ մենք երբ որ հակառակորդը այսպես կանգնում է, այո, այո, ես խփում եմ փորին, մենք երկու փորձի ձեռքերը իջացնում ենք եւ արդենից պարանոցը եւ արդենից գնում հարվածի։ Այո, դա ամենաճիշտ ձևն է, որովհետեւ բոլորն էլ այսպես են մենամարտ, ոչ մեկ այսպես չի մենամարտ։ Եվ դու զգում ես այդ պահը, որ պահին դու պետք է այդ հարվածը։ Ես զգում եմ, որովհետեւ ես զգում եմ արդեն իմ հակառակորդը ոնց է շնչում։ Շնչելուց, այսինքն։ Շնչելուց ես զգում եմ, ես որ նրա ես մոտ եմ լինում, երբ որ հարվածը ես փորին,
Արդեն ցավ է զգացել, չէ՞, դու արդեն զգում ես, ես ինքը գալիս է քեզ ուզում է բռնել, դու այդ ժամանակ զգում ես ինքը ոնց է արագ է շնչում կամ ինքը արդեն դու նայում ես իր դեմքին, դե արդեն որպես բռնցքամարտիկ դու գիտես, զգում ես անընդհատ ոնց է նրա վիճակը. Եվ պետք է միշտ փորին հարվածը, փորի հարվածները շնչառությունը, այս սրտի տակի հարվածները շնչառությունն է խախտում է ամբողջ օրգանիզմի արյան շրջանառությունը, երբ որ հարվածում է սրտի, արդեն արվում է սկսում է խառնված ձևով, որտեղ ինքը չի կարողանում կենտրոնանալ, որտեղ դա ազդում է հակառակորդի վրա, փորը շատ կարևոր է։ Ես գլխարկ առնում եմ քեզ, ցելը հերոստատի դողներ, երևի հենց այսպես էլ մենք ավարտենք հանդիպումը Արտուր Աբրահամի հետ մարտական ակումբներ կենտրոնի եթերում։ Այնինչ որ ցուցադրվեց, դա պարզապես ուսուցողական է, իսկ Արտուր Աբրահամի հարվածները դուք արդեն տեսել եք ռինգում ու գիտեք, թե որքան ուժեղ ու որքան դիպուկ են նրանք։ Այսքանը, այո, այսքան արգելի հերոստատի դողներ, մարտական ակումբի տաղավարում Արտուր Աբրահամն էր, Վարդան Թադևոսյանը և Հայկ Ղուկասյանը, կհանդիպենք։ Ցտեսություն, միշտ նոր հանդիպում։